وعارف جيش كان ترمان نستيك Հայաստանին Հանրապետության վերակնիչ քրեական դատարանի Սույն գործով դրմբաց դատական նիստը հայտարարվում է բացված։ Հայաստանի Հանրապետության վերակնիչ քրեական դատարանը շարունակում է դրմբաց դատական նիստում իր աշխատանքները։ Ուրեմն, մինչև վստահության դատական նիստին անցնելը մեր կազմակերպչական հարց, այսօր ինձ աշխատակազմից ներկայացրել են զանգվածային լրատվամիջոցների մասնակցության վերաբերյալ համապատասխան ցուցակը, որպեսզի ամբողջովին բավականին հարուստ ցուցակա, ամբողջովին չընթերցեմ։ Ուրեմն, հարգելի դատական նիստի ներկա գտնվող անձին, դուք կարող եք ընդամենը ներկա գտնվել դատական նիստին և ընկնդրել դատական նիստը զանգվածային լրատվամիջոցներն են իրենց աշխատանքը կատարել, բայց միաժամանակ նաև խնդրում եմ պահպանել լրություն դատական նիստում, մի խոսեք, միաժամանակ նաև բոլորիդ խնդրում եմ, հորդորում եմ, եթե բջջային հեռախոսները ձեր միացտացա, միանգամից անջատեք, որպեսզի դատարանը այդ հանգամանքների վրա չծանրանա։ Նախորդ դատական նիստին զանգվածային լրատվամիջոցների առնչությամբ, զանգվածային լրատվամիջոցների հետ բարձրագույն դատական խորհրդի և դատարանի փոխհարաբերությունների կանոնները հաստատելու մասին որոշման համատեքստում արդեն իսկ դատարանը իր իսկ կողմից կայացրել է համապատասխան որոշում, լսելով դատավարության մասնակիցների դիրքորոշումը, որպեսզի այդ հարցի վերաբերյալ չծանրանանք, վերստին այդ հարցին այս պահի դրությամբ չի անդրադառնամ, այսինքն այս պահի դրությամբ որևէ բան չի փոխվել։ Կարող եք ձեր իրավունքը իրացնել, լուսաբանելու առումով ամբողջ ծավալով, ուղղակի խնդրեմ կորդոր, այնպես կազմակերպեք ձեր աշխատանքը, որ դատարանի բնականոն աշխատանքը չկատարվի։ Հիմա քարտուղարին խնդրում եմ զեկուցեք, ովքեր են ներկայացել դատական նիստին։ Դատական նիստին ներկայացել են Նատախազնակ Պետրոսյանը, Դիշարյանը, Վարդասարյանը, Բուժովի իրավահաջորդ Քնոյանը, Պաշտպաններ Սահակյանը, Օրբելյանը, Թորոսյանը, Մերժունյանը, Մեղադրյան Քոչարյանը, Քարքաներ Գևորգյանը, Կարապետյանը։ Գևորգյան Կարապետյան, թարգմաններին, ովքեր որ ներկայացել են, խնդրում եմ որդի կանեք, ներկայացեք դատարան, նախորդ դատական նիստին դուք չեք ներկայացել, դուք նոր եք ներկայանում։ Այն Գևորգյան, ամբեր լեզվի թարգմանիչեն, ունեմ համապատասխան որակավորի մակարատարության համապատասխան հիմքերը միանգամից ներկայացրեք և ձեր անձը ավաստով հաստատեք, կարող եք ներկայացրեք։ Նորինակներով հետովեք, մենք նո անապատ հետ կվերադասնեք, ուղղակի արձանագրման իմաստով։ Ներկայացրել եք անձնագիրը, մնացած փաստաթղթերի բաժանելն է, որևէ բնօրինակ չկա, ձեր անձնագիրը վերադարձվում է ձեզ, ստացեմ։ Դուք ներկայացրել եք տեղեկան Գաուդեն ամուս ՍՊ տնօրեն Կարինե Գևորգյանի կողմից տրված, ես բնօրինակն է, դիպլոմների բաժանելն է բնօրինակ։ Անձնագիրը և դիպլոմները բնօրինակները վերադասվեցին ձեզ։
Կարգե Գևորգյանի ազնագիրը վերադարձվեց։ Տեղեկանքի բնօրինակը ևս վերադարձվեց։ Հագելի դատավարության մասնակիցներ, թարգմանների առնչությամբ ներկայացված պաստառներին ծանոթանալու անհրաժեշտություն ունեք, թե շատ լավ։ Հիմա հարցը հղում է Պաշտպան Սևակ Քոլոսյանին։ Ցանկանում եք, որ Զոյա Կարապետյանը և Կարինե Գևորգյանը վերակնիչ դարձան դատական նիստի ընթացքում հատուկ ձեզ համար իրականացնեն ձեզ մաչելի լեզվով թարգմանություն։ Այո, ոնքի հասկացել։ Ձեր դիտորոշումն է այդպիսին, այդպես եք ցանկանում։ Շնորհակալություն։ Ուրեմն, հարգելի Կարինե Գևորգյան և Զոյա Կարապետյան, ձեզ պարզաբանվում է Հայաստանի Հանրապետության քրեական օրենսդրքի 338 հոդվածով նախատեսված հնարավոր քրեական պատասխանատվության մասին, որ պարտավոր եք ճիշտ թարգմանություն իրականացնել։ Թարգմանչի կողմից ակնհայտ սխալ թարգմանություն կատարելու համար կարող է վերահասնել քրեական պատասխանատվություն։ Հիմա ձեզ խնդրում եմ մոտեցեք սկորակին, որ նախագահը ձեզ նախազգուշացրեց։ Նախորդ դատական նիստին այլ թարգմաններ մասնակցում են, որևէ խնդիր չունեցա, դուք եք ներկայացրել, ստիպված այդ հարցին մենք պետք է անդրադառնանք։ Հաղացրել ձեր տեղերը, կարող եք նստել։ Դատական նիստ ինչի ներկայացրել, դուժողների իրավաճողների ներկայացրել Շպահան Գրիգորյանը, Հարկեմ համարում արձանագրել, որ աշխատակազմը կապը հաստատել հեռախոսակապով, իրազեկել այսօր կայանալիք նիստի ժամանակի և այլի մասին։ Բանկը նրան որևէ առարկություն ունեք առկա պայմաններում նիստը շարունակելու առարկություն։ Հնարավորություն դատական նիստի դահլիճում չեմ տեսնում Բանա Ալմյանի և այդ առումը որևէ իրազեկում կմոտենա։ Կմոտենա։ Բան Փողոսյանի ևս չեմ տեսնում պաշտպաններից, հավանաբար ընթացքում կմոտենա։ Դատական նիստերի դահլիճ մուտ գործես նաև Բան Ալմյանը։ Համեցեք Բան Ալմյանը, բաղացրեք ձեր տեղը, բարի ձեզ։ Ինչպես արդեն իսկ նշեցի, դատարանը անցնում է իր աշխատանքների։ Հա, շնորհակալություն, որ ուշադրությունս դևեռեցիք, ուրեմն նախորդ դատական նիստին և դատական նիստը հետաձգվեց դատական նիստով, այդ թվում նաև Տիկին Սաֆարյանը իրազեկ է այսօր կայանալիք դատական նիստի ժամանակի և վայրի մասին և սույն դատական ստուգման շրջանակներում դատարանը այս պահին հարկապայմաններում որևէ արգելք չի տեսնում դատական նիստը շարունակելու առումով։ Իհարկե դատանի մոտեցումները կազմակերպչական առումով բավականին կարող են լինել ճկուն, ըստ անհրաժեշտության և նպատակահարմարության այդ հարցին ևս կանրադառնանք նաև Պարոն Գրիգորյանի մասնակցության հնարավոր մասնակցության հարցին։ Հիմա դատական նիստի դահլիճում ներկայ գտնվում դուժող իրավաճող Պարոն Քլյանը։ Բոլոր իրավունքներով ոչնչացված որպես ներկա չեն գտնվել։ Այս պահին էլ եթե քննարկում եք ապրոման միջոցի հետ կապված հարցը, կարծում եմ, որ դատարանի դիրքորոշումը պետք է այդ հարցում մենք նույնական։ Հիմա կայացվելա երկրորդ դատական ակտը, թերական գործով արդյոք եք ասացնելու ես համանրական դատարան դիմելու վերաբերյալ։ Այդ բողոքի վերաբերյալ մենք որևէ փաստական տվյալ չունենք, թե ինչ հիմքերով ձեզ մակարդակվել։ Ես նախորդ դատական նիստում նշեցի, որ նույն վերակնիչ դատարանը Վահագն Արությունյանի վերաբերյալ կառնավորվում որպես խափանման միջոցառումի մասին միջնորդության դեմ միջնորդություն բավարարի դեմ վերակնիչ բողոքով վերակնիչ բողոքի քննության առարկայությունը հանգել է հետևության, որ բարձրագույն դատական խորհրդի կողմից սահմանված կարգով գործերի բաշխման կարգը խախտելը
ինքնին կասկածներ է առաջացնում օրինական դատարան լինելու հետ կապված։ Այսինքն պետք է բացառվի յուրաքանչյուր անկողմնակալ դիտորդի մոտ կասկածն առային, որ այս դատարանը օրենքի հիմա վրա ստեղծված դատարան։ Հիմա իմ գործընկերը ինձ տվեց վերակնիչ դատարանի աշխատակազմի կողմից ստացված պատասխանը այն մասին, որ քրեական գործով բողոքը խափանի միջոցին հետ կապված մասնագրվել է ձեզ դատավոր Դանիելյանը։ Դրա հիման վրա արդեն անհայտ ընթացակարգերով սուտ գործող այլ դատական ակտերի դեմ ներկայացած վերակնիչ բողոքները, այդ թվում քրեական գործը կասեցնելու և սահմանադրական դատարան դիմելու մասին որոշման դեմ ներկայացած բողոքները, թե ինչ կարգով են հայտնվել ձեր մոտ, որևէ հիմնավորություն։ Այն բողոքները ձեր մոտ հայտնվելը, այսինքն այն բողոք ինչի վերաբերյալ ես եք իրենք որոշում, այն բողոքը ձեր մոտ հայտնվելը չի նշանակում, որ դուք այդ բողոքով օրենքի հիմա վրա ստեղծված դատարան եք, որպեսզի այդ բողոքը քննարկի, որովհետև մակագրության և ձեզ հանձնվելու ընթացակարգը բացակայում են, և դատարանը մեզ է հարցում որևէ պարզաբանի չտեղծի։ Այս իմաստով արդենի դատարանը, ես կարծում եմ, որ դուք կոնկրետ սահմանադրական դատարան դիմելու և քրեական գործի վարորդեր ասեցնելու համար պատճաշ դատավոր չէ, այսինքն օրենքի հիման վրա ստեղծված դատավոր չէ, և այդ հիմքով արգելի դատարան, ես միանում եմ ինչ գործընկերոջ ներկայացված միջնորդությանը, ես միջնորդում եմ, ես ձեզ բացարկ եմ հայտնում, և միջնորդում եմ հայտնեք ինքնին բացարկ, որովհետև… Եվ սպասեք, պարոն Պողոսյան, կներեք ձեզ ընդհատելուս համար, ասում պետք է ճշտել։ Հիմա տեսեք, դուք միանում եք արգելի պարոն Ալումյանի միջնորդությանը, և զուգահեռ առանձին ձեր կողմից բացարկեք հայտնում, եթե բացարկեք հայտնում, ինքերը առանձին եք ներկայացնում, թե միանում եք պարոն… Ինքը նաև, որ քրեական գործը կասեցնելու և սահմանադրական դատարան դիմելու մասին որոշման դեմ ներկայացված վերակնիչ բողոքներով դուք օրենքի հիման վրա ստեղծված դատարան չեք։ Հիմա դուք առանձին ձեր կողմից բացարք հայտնում եք, թե այս այս հիրավոր տեքստը ներկայացնում եք։ Ես ասեցի իմ դիտորոշները, հիմնավորումները նույնական են, իմ հիմնավորումները սրակերպի սանքանքերը։ Այն բողոքով, որով որ դուք հրավիրել եք ինձ դատական իստին, դուք այդ բողոքի կախարդությամբ օրենքի հիման վրա, եվրոպական դատարանի կողմից սահմանած չափանիշներով օրենքի հիման վրա ստեղծված դատարան չեք կարող համարել։ Համբողոսյան, հիմա կարենք առանձին նաև քննարկեն ձեր ինքնաբացարկի միջնորդությունը ուղված ինձ, թե միանում եք պարոն Ալումյանին։ Եվ մեկ հարց ևս, եթե հարցի շարունակությունը, կներեք, որ այդքան հարց եմ տալի, որ անհստակություն չառաջանա։ Եվ ձեր միջնորդության մեջ ըստ էության հղում է արվում, ճիշտ եմ ընկալ է պարոն Ալումյանի հիմնավորումը։ Ինձ հայտնում եք ինքնաբացակ պարոն Ալումյանի կողմից ներկայացված հիմնավորումների շրջանակում, այդպես է։ Ես իմ հիմնավորումները այս պահին ներկայացրեցի, ես միանում եմ պարոն Ալումյանի հայտնած հիմնավորումներին, այդ հիմքով միանում եմ պարոն Ալումյանի կողմից ներկայացված միջնորդությանը, և իմ կողմից մատնանշված հիմքերով ինչպես իրը ձեզ բացարկեք հայտնում, և միջնորդում եմ հայտնել ինքնաբացակ։ Բայց դուք նշեցիք, որ հիմնավորումները նույն են, նույնական են։ Ես հիմնավորումը նշեցի, արգելի դատարան, դուք քրեական գործը սահմանադրական դատարան դիմելու և քրեական գործով բարույթը կասեցնելու դեմ ներկայացված վերակնիչ բողոքներով եվրոպական դատարանի կողմից արտահայտված իրավական դիտորոշումների դրույսի ներքո չեք կարող համարվել օրենքի հիման վրա ստեղծված դատարան։ Չկա որևէ ընթացակարգ, որը որ պահպանվել է տվյալ բողոքները ձեր վարույթում հայտնվելու համար։ Շատ լավ, շնորհակալություն։ Հիմա պարոն Օրբելյան, լսենք ձեզ։ Այո, արգելի դատարան, նախորդ ինձից հետո ինչպես դատարանը ցույց տվեց ծառայության գործի նյութերին, ինչպես նաև ստացանք դատարանի նախագահի դեմ պատասխանատվից խեսկավարակը, որ ուսումնասիրեցինք, ուրեմն հարգելի դատարան երկու հանգամանքի վրա եմ ուզում ուշադրություն հրավիրել, որ սույն դատական գործի շրջանակներում երկու տարբեր դատական ակտեր բողոքարկվել, դատարանին եմ
հատապալիցի զարդատում է հնձրեն պոխանդում դատարանին։ Ում եմ ուշադրություն սարմինել հետևյալի վրա։ Բարձրագույն դատական խորհրդի կողմից ընդունվել է ակտ, որի համաձայն իրականացվում է գործերի վարձումը, ՊԴՀ 23-49-ը որոշումը, տվյալ ակտի 23-23 երկեսերը քննարկում են գործերի վարձման կարգը, որը տվյալ ակտը ուղի մեջ է մտել 2018 թվականի փուլիսի 9-ին, այսինքն փուլիս ամսի 9-ից արդեն ինքնագործում է, համապատասխան 23-րդ կեսի միևնույն գործով դատական ակտի դեմ վերված վերակնիչ գողովները հանձնում է միևնույն դատական կազմի նախագահով դատավորին։ Երբ որ այսօր 61-րդ ուսումնասիրելու խնդիրը առաջացել, ուզում ենք հասկանալ, թե կարող է նաև միևնույն գործով դատական ակտերի դեմ գողովները դրվել նույն դատարանին, թե ոչ, որովհետև իրավական ակտերի մասին օրենքը նախատեսում է, որ եզակի կարող է լինել օգնակի օգնակին եզակի, եթե դա չի փոխվում։ Քերական դատավարության օրենքի 93-րդ հոդվածի համաձայն ինքնավարձակի հիմքերը կարգավորվում են Հայաստանի Հանրապետության դատական օրենքով։ Դատական օրենքի 71-րդ հոդվածի համաձայն, ավելի կոնկրետ առաջին մասի համաձայն, դատավորը պարտավոր է ինքնավարձակ հայտնել, եթե նա տեղյակ է այնպիսի հանգամանքների մասին, որոնք անկողմնակալ դիտորդի մոտ կարող են ոստրամիջ կասկած հարուցել տեղյակ գործում նրա անհրաժարության մեջ։ Մինչև գործի քննությունը տարբեր ակտերի դեմ վերված զողովները նույն դատական կազմի մակագրելու փաստի տեղյակ լինել, ինչպես նաև գործի քննության սկզբում պաշտպանների դիտորոշումները լսել է, բավարար են խաստելու, որ դատավորը տեղյակ է այնպիսի հանգամանքների մասին, որոնք ողջամիտ կասկած կարող են առաջացնել վերջինիս անհրաժարության մեջ։ Այսինքն դատարանը կարող էր չիմանալ, որ այս երկու գործ ոնց է մակագրվել, ինչ է մակագրվել, կարող էր իմանալ, բայց առնված են երկու դիտորոշումներ լսել, դատարանին արդեն այնի է, որ երկու գործերից հաստատի մեկն է մակագրվել։ Ավելին, երբ որ մենք նայում ենք Ռոբերտ Քոչարյանի գործը դատավեքսում, ապա այդ արտակարգման մեջ երկրորդ մակագրման կետ չենք տեսնում, երկրորդ ակտի մակագրման կետ, այնինչ օրինակի ներկայացրած բանի մեջ այլ գործով Ազատ Ալեքսի արտակարգման մեջ մենք տեսնում ենք երկու հատ մակագրման գործընթաց։ Ուրեմն, բացի դրանից ուզում եմ հավելում եմ նշվածի անհրաժեշտ եմ համարում շատ ներերություն եմ ձեզ խնդրում ընդհատելուս համար։ Այդ գործընթացի հետ կապված տարբեր գործընթացի մակագրության առումով, ասենք տարբեր մակագրություններ են, թե մի ձևաթղթի վրա տարբեր մակագրություններ են նշված։ Ես չի հասկացա, խնդրեք Երբ որ մենք նայում ենք ԵՄԴ 002-01-11 գործի դատալեքսի արտադրումը, մենք տեսնում ենք… Չէ, նույն ձևաթղթի վրա երկու հատ տարբեր դատական ակտեր մատնանշացա, թե առանձին… Համար գրասամաճանը չեմ տեսել, տեսել եմ դատալեքսը, համադրել եմ ես դատալեքսը, մեր դատալեքսը։ Այն հիմա մենք իր մեր ձեռքի տակ կար, մենք ձեզ տրամադրեցին, դուք ուսումնասիրեք, այդպես… Հա, մեր գործով մի մակագրում եմ, գրասամաճանով մեր գործով, Ռոբերտ Քոչարյանի գործով մեկ մակագրում եմ, այսինքն մեկ ակտի պարզ չի, որ ակտն է, ընդամենը մակագրվել։ Ընդ որում պանով է, խնդրում եմ նկատի ունեցեք, ինչ որ իմ ձեռքի տակ եղել է, հասանելի ա եղել ամբողջ ծավալով ես։ Հանգել դատարան, նայք, սույն գործով, այսինքն հիմա քնվող գործով, տեղի ա ունեցել մեկ մակագրման գործընթաց։ Եթե մենք նայում ենք արտադրումը, այստեղ ուղղակիորեն ներդրում են միջանկյալ դատական ակտի, միջանկյալ դատական ակտեր, կարանքը որպես կապանման միջոց ընտրելու, փոփոխելու կամ վերացնելու մասին որոշում։ Պարոն Մելյումյանն էլ հիշատ։ Ահա, ես ասեմ էսա, ուրիշ, ես ուղղակի որ հարցրեցի, ուրիշ բան, որ մակագրվել է նաև մյուս որոշումը, մակագրվել է ելնելով ինչ-որ սկզբունքի, մակագրվել է ձեռքով կամ ավտոմատ կարգով, այս էլ երկրորդ արդյունավետքնակին, չկա, ուղղակի մակագրվել է միայն մեկ ակտի դեմ վերված, ու մեկ ակտի բողոքները, այսպես ասեմ, մյուս գործը, որ ես հողում արեցի, այդտեղ ուղղակիորեն երևում է, երկու անգամ մակագրվել է գործը, առանձին բողոքներով երևում է, որ մակագրվել է, հետո մակագրվել է, ընդ որում բողոքները վերվել են համարյա միաժամանակ, մակագրությունը տեղի ա ունեցել երկրորդ բողոքը դատարանում ստանալուց հետո, ես չի, որ առաջինը ստացել մակագրել են, հետո երկրորդն են ստացել։ Ավելին, սույն մակագրման գործընթացը տեղի ունեցել հուլիսի 9-ից հետո, երբ որ ՊԴՀ համապատասխան որոշումը արդեն ուժի մեջ է եղել, այսինքն կարար դրանից առաջ էլ մեզին կարգով լինել, ՊԴՀ որոշումն ա եղել, որով նախատեսվել է կարգը, կարգը ասել է, որ ամեն մի ակտի դեմ վերված բողոքները բողոքարկվում են, մակագրվում են առանձին, բողոքարկվել է երկու ակտ, ես դեպքում օրինակ, երկու ակտ մակագրվել է առանձին, մեր դեպքում բողոքարկվել է երկու ակտ, մակագրվել է մեկ անգամ մեկ ակտի մասով։ Ձեր հարցին պատասխանեցի, թե ինչ-որ շնորհակալություն, պարոն Օրբելյան, ուրեմն խնդրում եմ ուշադիր եղեք,
իհարկե որևէ մեկը ձեր պրոֆեսիոնալ հարկանիշները կասկածի տակ չի դնում, դատարանը ուղղակի զուտ արձանագրման առումով ասեմ, որ շատ հարգում է պաշտպանության կողմի առաքելությունը, եւ եթե որևէ հարցի անգամ չբարձրաձայնեք, հաստատ որևէ կերպ ձեր պաշտպանյալի մի վնաս չի կարող մեկնաբանվել։ Եթե ավարտեցիք, խնդրում եմ լսել։ Չէ, մի կտոր մնաց, եթե ավարտեմ հարգելի դատարան, ուրեմն նայեք, քրեական դատավարության օրենսդրույթի բարի ընդունելու դրույթների ուսումնասիրությունը ցույց է տալիս, որ դատարանը գործը բարի ընդունելու ծովակիորեն օրինակ չի քննարկել գործի մակագրման գործընթացի օրինականությունը, իսկ երբ որ դատարանը բարի ընդունում գործը չի կարող ասել, սխալեք մակագրել, չեմ վերցնում, որովհետև նման ընթացակարգ նախատեսված չի։ Միևնույն ժամանակ քրեական դատավարության օրենսդրույթի 43-րդ հոդվածի 2-րդ մասի համաձայն, դա վերաբերում է նախագահովին եւ նրա լիազորություններին, նախագահովը նախապատրաստում եւ ղեկավարում է դատական լիստը, միջոցները ձեռնարկում ապահովելու քրեական գործի արտարածի քննությունը եւ այլ պատվանդ կարգը եւ այլ։ Այսինքն տեսնում ենք, որ նախագահովի լիազորությունները ցանկանող հոդվածը նախատեսել է լիազորություն եւ իծ պարտավորություն ապահովել արտարածի քննությունը, նոր վերելցի հիմնավորումներ, ինչի սխալ մակագրված գործը քննելը չի լինի արտարածի, որովհետև կհակասի արտադատական իրավունքին, եւ հետեւաբար այս հաշվի առնելով, այդ նաեւ օգտվելով համալադրական դատարանը պետական մարմինների ներառյալ դատարանների կողմից հայեցողական լիազորությունների իրացումը ընդունելի համարել այն իրավիճակը, երբ բացակայում է ինչպես հայեցողական լիազորության կամայական իրականացումը կանխելու երաշխիքները, այնպես էլ այդ հայեցողական լիազորությունը ոչ իրավաչափ իրականացումը հաղթահարելու միջոցը։ Այսինքն այս դեպքում հետևյալն է հարգելի դատարան, այդ բոլոր հիմնավորումները հաշվի առնելով, հաշվի առնելով այդ օբյեկտիվ փաստը, որ մակագրման գործընթացը արարած, խոսքը չի գնում մի այն հաշկաների մասին, որը մենք մեր մոտ դեռևս չի փառատվել, որովհետև դատարանների դատարանից չենք ստացել օգիերը, մնացած տեխնիկական պարամետրները։ Ես ասում եմ հələ որ եթե ընդունենք, որ մակագրման գործընթացում պետք է ընդունենք օրինականությունը դատարանից գրածը, չտեղի չի ունեցել միջամտություն, նույնիսկ այդ դեպքում երկու տարբեր դատական ակտերի դեմ վերված բողոքները անկախ բողոքների քանակից օրենքի գործով օրենքի համաձայն պետք է մակագրվեն առանձին, չեմ բացառում ձեր մոտ լինել, բայց պետք է մակագրվեն, դրանից հետո քննվեն, կամ եթե կլինեն հիմքեր միացնելու տարանջատելու է դրի ուրիշ քննիրը, բայց չեն կարող մակագրվել որպես մեկ վարույթ, որովհետև ինքը ճիշտ է մեկ գործը, բայց երկու տարբեր ակտիվներ վերված բողոքները։ Եվ իմ ներկայացրած դատական ակտը հենց դրա ապացույցն է, որ պրակտիկան եղել է առնվազն հակառակը։ Երկու տարբեր դատական ակտերի դեմ վերված բողոքները քննվում են, մակագրվում են առանձին։ Շնորհակալություն, այս հիմքով հակառակություն կտացում եմ հստակ։ Այդ դասը այն հարցը, որը ճեցրեցի պարոն Օրբելյանին ուղղելով, կապված երկու տեսակի բողոքները ձեզ մակագրելու հետ, իհայտ բերեց մի փաստ, որ դուք այս պահին նոր իմացաք, որ նման երկու տեղի է ունեցել։ Հետևաբար այն պահին, երբ դուք ընդունել եք բարույթ, դուք անաչափ չեք կրթվել։ Շնորհակալություն։ Նստեք, բարի։ Շնորհակալություն։ Հարց իմանալու, որ դա երկուսը մակագրվել են երեք։ Հիմա հարգելի դատավարության մասնակիցներ, մենք լսեցինք բոլորին, ուղղակի հարկեմ համարում արձանագրել, որ պարոն Օրբելյանին չընդհատենք եւ պարոն Պողոսյանին, ընթացքում նաեւ ներկայացել է Տիկին Սաֆարյանը, Տիկին Սաֆարյանը դատական լիստը շարունակում է, պարոն Պողոսյանի, պարոն Մերգումյանի դիքորոշումները լսեցինք, պարոն Մերգումյանը միացավ ինձ հայտնված ինքնաբացակին, պարոն Պողոսյանը ինքնուրույն նաեւ ինքնաբացակ հայտնեց, հիմա բոլոր դեպքերում, որպեսզի առարկայական քննարկում ծավալվի, որտեղ քիչ հետո դատարանը ենթադրվում է, որ ես ուղղակի պարզաբանում եմ, որ դատարանի գործողությունները կազմակերպչական առումով կանխատեսելի լինի դատավարության մասնակիցների համար, հիմա պետք է քննարկում ծավալենք նաև պարոն Պողոսյանի կողմից ինձ հայտնված ինքնաբացակի շուրջ, պաշտպանության կողմը միանում է պարոն Պողոսյանի դիքորոշմանը, խնդրեմ։ Միանում եմ։ Պարոն Քոչարյան, դուք։ Միանում եմ։ Շնորհակալություն, նստեք։ Միանում եմ։ Պարոն Օրբելյան։ Միանում եմ։ Պարոն եք դատախազներ, խնդրեմ։ Որտեղ այնպես ստացվեց, որ ինքնուրույն բացարձակեցնես, բանավոր, գրավոր չի ներկայացվել, արձանագրում եմ, որ գրավոր տեքստ չի ներկայացվել։ Տեսա, չէ՞ պարոն Պողոսյան, գրավոր չեք ներկայացնում։ Բանավոր ասեցի։ Գրավոր չէ, շատ լավ։
Քանոր պաշտպան Պովեսյանի ձեզ ներկայացման հավաքածուի միջնորդությամբ պաշտպանել նույնական է պաշտպան Արումյանի ներկայացած ինքնապաշտպանի միջնորդությամբ պաշտպանել այս ապրումը մենք այս որոշումը չի փոխել մենք առաքել ենք պաշտպան Արումյանի միջնորդությամբ նույն դիտարկումներով առաքում ենք նաև պաշտպան Պովեսյանի միջնորդությամբ Պարոն Պետրոսյան Մեզյան Պարոն Բարդասարյան Տիկին Սաֆարյան Հարգելի, ես ասեմ, որ սա երբ առաջի դեպքերից մեկն է, որ պաշտպանության կողմը սենց ակտիվորեն խորացել է դրոն ցեզմոս է մակարդելվել, այսինքն իրավունքի զարգացման հետ կապված խնդիրը բացառապես անհատապես պայմանավորված են մեր առանձնահատկություն ունեցող մեղադրյալի պաշտպանություն իրականացնելու հարցերով. Ժամանակին երբ 2008 թվականի կամպրանից հետո գործեր են մակադրվել, երբևէ որևէ մեկը տակ չի առել։ 1000 ներերեցություն կներեք ձեզ ընդհատեմ մեկ վարկյան։ Խնդրում եմ պահպանեք լեռություն։ Համեցեք։ Ես ուզում եմ ասել, որ այդքան էլ հակված չեմ, որ գործի մակադրման առումով տեղի ունեցել խախտում։ Ավելի լուրջ խնդիրներ կա ձեր մասնակցության հետ կապված, ես նախորդիստուն էլ ասեցի, ես այն հիմքը, որը ներկայացվել է, իմ համար բավարար չէ, որպեսի բացարդը ընդունի։ Այս կանը։ Շնորհակալություն։ Պարոն Քլոյան, միան շատ լավ։ Ներերեցություն եմ խնդրում։ Լսում ենք Պարոն Սերվակ Թորոսյան։ Ինձ թվաց Պարոն Թորոսյան, դուք միացաք։ Պարոն Արյունյանը, որ արձագանքեց, ես ինձ թվաց, որ իր ավելացնելու բան չունեք, թե չէ այնպես որևէ խոսքի չկա։ Եթե ինչ-որ ավելացնելու, ավելելու բան ունեք, կարող ենք ձեզ լրացուցիչ նշել։ Դա այդպիսի մոտ է։ Շնորհակալություն։ Ապա այդ դեպքում նկատի ունենալով, որ ինձ հայտնված ինքնաբացարկիչով նախատեսված և ծավալված քննարկումը ավարտվեց, դատարանը հեռանում է խորհրդակցության, ինձ ներկայացված ինքնաբացարկի միջնորդությունների շուրջ համապատասխան դատական ակտ կայացնելու, այն կհրապարակվի այսօր, այս դահլիճում, ժամը 15:15-ին։ Ես ամենը ասացի, որպեսզի դուք կարողանաք ձեր ժամանակը արդյունավետ տնօրինել։ Շնորհակալություն։ Բացեք, բացեք։ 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 Բ